Սիրելի գործընկերներ, թիմակիցներ, հյուրեր, բարի երեկո բոլորիդ։ Ապրելու երկիր կուսակցությունը շարունակում է ներկայացնել իր նախագծերն ու ծրագրերը, որոնք ուղղված են մեր սիրելի մայրաքաղաք Երևանին, այն ապրելու հարմար դարձնելու, անվտանգ եւ ապահով։ Մեր այսօրվա միջոցառման խորագիրը հենց ապահով Երևանն է։ Երևանը պետք է անվտանգ լինի տեղաշարժվելու, երթևեկելու եւ ապրելու համար։ Այն այդպիսին դարձնելու է այն մոտեցումը, որը բխում է համակարգային ռազմավարությունից, ներդնելով արդյունավետորեն կիրառել այն մեծ փորձը միջազգային եւ բոլոր տեխնոլոգիաները։ Գաղտնիք չէ, ու նաև կան բազմաթիվ հետազոտություններ, այդ թվում միջազգային, որոնք փաստում են, որ Հայաստանը ճանապարհային վթարների հետևանքով մահացությունների թվով առաջատար դիրքերում է գտնվում։ Սա այն խնդիրներից է, որը հրատապ լուծում է պահանջում, բայց եւ այդ լուծումը պետք է լինի համակարգային ու լինի առաջարկների ամբողջական փաթեթով։ Ապահով Երևան ունենալու համար ապրելու երկիր կուսակցությունն ունի իր տեսլականն ու մոտեցումները եւ դրա կարևոր բաղադրիչներից մեկը Vision Zero հայեցակարգն է եւ Երևանում դրա ներդրումը։ Vision Zero-ն միջազգայինորեն ընդունված, տարածված եւ մեծ արդյունավետությամբ հայեցակարգ է, որը հաջողությամբ ներդրվել է եւ գործում է բազմաթիվ միջազգային երկրներում, զարգացած երկրներում, հատկապես Եվրոպայում եւ այսօր մենք խոսելու ենք այդ մասին, մեզ հետ միանալու են նաեւ այդպիսի երկրներից փորձագետներ եւ ներկայացուցիչներ, ովքեր խոսելու են այս հայեցակարգի մասին։ Այսօր մենք նաև հատուկ հյուր ունենք Դուբայից եւ հյուրընկալել ենք 4E Road Safety and Transport Consultants ընկերության գործադիր տնօրեն Թավաբ Քազեմիին, ով ապրելու երկիր կուսակցության հրավերով այսօր Հայաստանում է գտնվում եւ այսօր մենք մեր այս միջոցառման վերջում ունենք շատ նշանակալի մեծ իրադարձություն կնքելու հուշագիր։ Պարոն Քազեմին մեզ ավելի մանրամասն արդեն կներկայացնի հայեցակարգը, ինչ է իրենից ներկայացնում Vision Zero-ն, ինչպես նաև ունենալու ենք եւս մեկ, ինչպես արդեն նշեցի, բանախոս Շվեդիայից, որը իր փորձով կներկայացնի Շվեդիայում հաջողության հասած ամենալավ հաջողակ այսպես ծրագիրը, որ ներդրվել է տարիներ շարունակ եւ բազմաթիվ տարիներ առաջ, դա եղել է Շվեդիան, ապա տարածվել է աշխարհով մեկ եւ հիմա նաեւ այս տարածաշրջանում Հայաստանը կլինի առաջինը, որը կներդնի այս հայեցակարգը։ Իսկ մինչ դրան անցնելը, մինչև բուն ծրագրի ներկայացմանը, բացման խոսքով այսօր ելույթ է ունենալու այստեղ կուսակցության, ապրելու երկիր կուսակցության նախագահ, Երևանի քաղաքապետի թեկնածու Տիկին Մանե Թանդիլյանը, Տիկին Թանդիլյան, սիրով հրավիրում եմ ձեզ այստեղ։ Բարև ձեզ, բարի երեկո, սիրելի հյուրեր, սիրելի թիմակիցներ, սիրելի պարոն Քազեմի, շնորհակալություն, որ մեր հրավերն ընդունել եք եւ այս կարևոր թեման ավելի խորքային ու մասնագիտական մեզ հետ քննարկելու եւ ներկայացնելու պատրաստակամություն եք հայտնել։ Մինչեւ կանցնենք առարկայական բուն թեմային, ես ուզում եմ շեշտել, որ ապահով Երևանը այն արժեքներից մեկն է, այն 8 արժեքներից մեկն է, որոնցով մենք շարժվում ենք եւ որոնց վրա նախատեսել ենք ծրագրեր, որով Երևանը դառնալու է արժեքահեն ապահով քաղաք։ Ինչու է սա կարևոր եւ ինչու է անձամբ ինձ համար սա ամենասպասված թեմաներից եւ ամենասպասված միջոցառումներից մեկը եւ գործերից մեկը, որ պիտի անենք սեպտեմբերի 18-ից, որովհետև այն մարդկանց մասին է, այն մարդու մասին է։ Եվ երբ որ ասում ենք ապահով քաղաք երկիր, մենք նկատի ունենք ոչ միայն արտաքին անվտանգային խնդիրները, այլև ներքին ապահովությունը, որը հենց քաղաքապետարանների, համայնքների, համայնքապետարանների խնդիրն է։ Վիճակագրությունը, որը մեզ դրդել է այս գործով զբաղվել, շատ ծանր է ու շատ ցավալի։ Հայաստանում անցած տարի
4300 մոտավորապես ճանապարհատրանսպորտային վթար է տեղի ունեցել, որից 321-ը մահացու ելքով։ Դրա նախորդ տարին 361-ը։ Այս զարհուրելի թվերը խոսում են այն մասին, որ Հայաստանում ամեն օր մարդ է զոհվում ճանապարհատրանսպորտային վթարների հետևանքով։ Եթե մենք հաշվի առնենք, որ տասնամյակներով այս խնդիրը առկա է, եւ եթե նկատի ունենանք օրինակ, որ 2000 թվից այս կողմ մի փոքր թվաբանություն անենք, ընթացիկ 23 տարիների համար, ապա կնկատենք, որ նույնքան մարդ է ճանապարհատրանսպորտային վթարներից մահանում Հայաստանում, որքան մարդ է ապրում, օրինակ Վայոց ձորի մարզկենտրոն Եղեգնաձորում։ Ավելի շատ մարդ է զոհվել այս ընթացքում վթարներից, քան մարդ է ապրում Ջերմուկ քաղաքում, Թալինում, Մարալիկում։ Սա զարհուրելի է, երբ որ վերածում ենք ահա այսպիսի պատկերի։ Պատկերացրեք, սա ինչ է նշանակում մեզ համար։ Սրա հետևանքները ինչքան ողբերգական են, թեկուզ եւ մենք դա չենք տեսնում։ Սա փաստորեն անտեսանելի պատերազմ է զուգահեռ ընթանում ճանապարհների եւ Հայաստանի միջև։ Եվ եթե ասեմ, որ այդ վիճակագրության 1/3-ը Երևանում է, ինչև 100 մարդ 70-80 տարեկան մահանում է Երևանի ճանապարհներին ճանապարհատրանսպորտային վթարներից, դուք կհասկանաք, թե ինչի համար ենք մենք սա անում, կզարմանաք, թե ինչի համար տարիներ շարունակ սրան ուշադրություն չի դարձվել, որովհետև մարդու կյանքը արժեք չի ունեցել, իսկ այն արժեքավոր է, եւ այն արժեքավոր է մեզ համար յուրաքանչյուր հայ մարդու կյանք ու ճակատագիր։ Եվ Vision Zero-ն հենց այն մասին է, թե ինչի է պետք ձգտել եւ ինչպես անել, որ ճանապարհատրանսպորտային պատահարներից մարդիկ չմահանան կամ ծանրագույն առողջական վնասներ չկրեն, դա ձգտի զրոյի։ Պարզ է, որ սա կատարելություն է, բայց նաև պարզ է, որ դեպի դրան ձգտելը հենց բերելու է այն լուծումների, որոնցով կյանքեր ենք փրկելու։ Եվ բազմաթիվ երկրներ, մասնավորապես եվրոպական երկրներ, սա ներդնելիս կիսով չափ բարելավել են վիճակը։ Պիտի ասեմ, որ այո, այն սկիզբ է առել Շվեդիայում եւ սկանդինավյան երկրները նաեւ այս առումով առաջատար են եւ օրինակ Դանիայի Կոպենհագեն մայրաքաղաքում այդ թիվը նվազել է 10-ի, մինչեւ 10 մահացություն են ունենում, այն պարագայում, երբ Կոպենհագենում ապրում է 300,000-ով ավելի բնակիչ, քան Երևանում։ Եվ նրանք 10 անգամ ավելի լավ վիճակում են, քան Երևանը։ Ուրեմն սա հնարավոր է։ Եվ այս տեսլականով շարժվելը մեզ բերելու է լուծումների, որոնք նախատեսված են մարդուն չպատժել սխալվելու համար, չպատժել իր կյանքի գնով։ Եվ մենք կկարողանանք այս ռազմավարությունը եւ հայեցակարգը ներդնելով ընկալել, որ մարդը սխալական է եւ կարող է սխալվել երթևեկության ժամանակ, կարող է վրիպել, կարող է վատառողջ լինել, կարող է չնկատել։ Ճանապարհը պիտի լինի այնպիսին, որ մարդուն չպատժի այդ բացթողումների համար։ Իհարկե ամբողջությամբ ապահովագրել դժվար է եւ իհարկե ամեն բան անում ենք, որ միշտ ամրագոտիներ քաշված լինեն, որ միշտ ուշադիր ու զգոն լինենք ղեկին, բայց դեպքերը իրավիճակները տարբեր են եւ մարդիկ չպիտի պատժվեն փոքր բացթողումների համար իրենց կյանքով։ Եվ սրա մասին է Vision Zero-ն, որը ճանապարհները դարձնելու է այն ապահովության աստիճանի, որ ճանապարհները մարդկային սխալների նկատմամբ լինեն փոքրինչ ներողամիտ եւ կարողանան իրենց վերաբերմունքով, իսկ դա նշանակում է քաղաքապետարանի եւ պետության ու պատկան մարմինների վերաբերմունքով օգնենք մարդկանց, որպեսզի նրանք կարողանան ապահով ու անվտանգ երթևեկել մեր ճանապարհներին, լինելով կամ վարորդ, թեկուզ եւ հետիոտն։ Այս բոլորի մասին է նաեւ տրանսպորտային անվտանգության, ճանապարհատրանսպորտային ճիշտ ճարտարապետության մասին զրույցը։
Եվ մեր նպատակն է այսօր բացի այն, որ ներկայացնենք, նաև ձեզ տեղեկացնենք, որ այն հուշագիրը, որի շրջանակներում մենք պատասխանատվություն ենք վերցնելու այդ լուծումները բերել Երևան, այսօր դառնալու է իրականություն։ Եվ ես շնորհակալ եմ մեր գործընկերներին մեզ այդ հարցում աջակցելու համար եւ ներկայացնելու, թե ինչպես ենք դա անելու։ Ուզում եմ ասել, որ շատ բան նաև կախված է մեզանից, որովհետև նախ պիտի գնահատենք, պիտի նախագծենք ու նաև կրթվենք, որից հետո ներդնենք, որովհետև կրթվելը եւ տարածելը ինչպիսին պիտի լինեն ճանապարհները, ինչպիսին պիտի լինենք մենք, ինչ պիտի իմանանք ճանապարհների մասին, սա պակաս կարևոր չէ եւ մասնակից տարբեր կառույցներ, որոնք ներգրաված են այս գործընթացում, նույնպես պիտի ներդաշնակ եւ համակարգված միասին աշխատեն։ Եվ այս տեսլականն է, սիրելի երևանցիներ, որ ձեզ առաջարկում ենք Vision Zero ներդնել Երևանում, որպեսզի երևանցին լինի ապահով, հանգիստ, ապրի մեր մայրաքաղաքում եւ իմանա, որ իր մասին հոգ ենք տանում, որ Երևանը հոգատար է, Երևանը ապահով է։ Շնորհակալ եմ եւ մեզ հաջող ընթացք։ Շնորհակալություն Տիկին Թանդիլյան։ Երբ ամիսներ առաջ, շատ ամիսներ առաջ իմացանք, քննարկեցինք կուսակցության մեջ, որ պիտի Vision Zero ներդնենք Հայաստանում, հատկապես Երևանում այս անգամ, իհարկե հետո նա կգնա արդեն մարզեր, ինչպես դա արել ենք տարբեր ծրագրերով, տարբեր համայնքներում, մենք սկսեցինք արդեն գործընկերներ փնտրել տարբեր երկրներում, ուսումնասիրել նրանց փորձը, հասկանալու համար լավագույնս ովքեր կարող են մեզ օգնել, որպեսզի կարողանանք այս հայեցակարգը զարգացնել եւ ներդնել Երևան քաղաքում։ Եվ մենք հանդիպեցինք միստր Կազեմին, պարոն Կազեմին, ով լավագույն միջազգային փորձն ունի տասնյակ երկրներում նման հայեցակարգ մշակելու ճանապարհների անվտանգության ոլորտում եւ հրավիրեցինք նրան այստեղ, հիմա մեզ հետ է գտնվում, որի համար ես ողջունում եմ եւ շնորհակալություն եմ հայտնում միստր Կազեմին եւ հետեւաբար թույլ տանք որպեսզի պարոն Կազեմին արդեն ներկայացնի առհասարակ ինչ է ներկայացնում իրենից Vision Zero-ն, որովհետև սա յուրահատուկ, ունիկալ հայեցակարգ եւ նոր բան է առհասարակ ծրագիր այս տարածաշրջանում եւ Երևանում։ Շնորհակալություն բոլորիդ, միստր Կազեմի, խնդրեմ։ Good evening, everyone. Thank you, Ms. Mani and Susanna, for your kind words and introduction. First of all, I would like to acknowledge your initiative and to bring Vision Zero to Yerevan and introduce this concept and the strategy to Yerevan. My name is Tawab Kazemi, as was introduced. I am the Managing Director of 4E Road Safety and Transport Consultants. We are a road safety consultancy, and we work internationally, but we're based in the Middle East. We work in various countries. Today I'm just going to talk to you about the main concept of Vision Zero, what it is and how that can be materialized and achieved in Yerevan. Hopefully we are here to support you from a technical point of view and advise on how we can achieve this Vision Zero with an aim to reducing fatalities and serious injuries on the roads in Yerevan. So this is from the information available, open data information. So currently we have a relatively high fatality rates in Yerevan, which is around 368 people killed. That equates to around 13 per 100,000. If you compare that to, for example, countries like UK or Sweden, their rate is around 2.2, 2.5. So we have a lot of room to improve and make savings in terms of lives and injuries. The road safety strategy is a shared responsibility. The Vision Zero is a shared responsibility. We need to work with multi-agencies to achieve the vision.
This is a vision that cannot be achieved with single point, so single authority. So we need to work with government, health authorities, the police, transportation, road design agencies, insurance, vehicle manufacturers. All elements have to work together to achieve the aim of the strategy. So it has to be a very comprehensive action plan with responsibilities for each of those agencies how to achieve this vision. Where is this coming from? Vision Zero was first introduced in Sweden. So this was in 1997, they introduced the Vision Zero. The aim was to eliminate, or at least aim for elimination of all road fatalities and serious injuries. So that is the aim, that nobody should be killed on our roads. These are preventable crashes that we can prevent this. So that is the main objective of a Vision Zero. So that is aiming for zero fatality on the roads. As I mentioned, it was established in Sweden, and they had an act of parliament and so on. So they have implemented that for more than 25, 30 years. Their ultimate goal is that nobody should be killed on the roads. They had interim targets. They're working towards those and adjusting things to achieve those targets. One of the key points here is that this is a very long-term goal. That there is a vision. As you can see, Sweden started in 1997. They haven't still achieved that. They're still working. So it is a very long-term process. But in the interim, we have intermediate objectives and points that we can achieve. So this is that road casualty should not result in fatalities or serious injuries. And this is also, we need to make that the human body has got limitations, so we cannot consider all the source. And so the whole of this, these 2 points come under safe system. So safe system is a tool that will help us to achieve Vision Zero. I'll explain what safe system is. Road safety has been around for a very long time. Since day one, when the roads were built or the cars were built, there has been road safety engineers and road safety. Their approach were different slightly. They were looking at individual crashes and looking at corridors and so on. But the Vision Zero has got a different approach. It's looking at all of the transport system. So that includes drivers, road users, enforcement, education, the whole system. The whole system, we need to look at that. So there, about 20 cities have adopted this Vision Zero strategy. I'll give you some of the examples. Sweden, as I said, was the first one. So their aim was to reduce the crashes to zero by 2020. They haven't achieved that, but still working. So they still haven't lost the vision. They still have that vision. They're still working towards that. And they have adjusted that to have interim targets and so on. But they've been very successful. They've reduced their serious injuries by 25% and so on. They're achieving some targets. Maybe they haven't reached zero, but they're achieving a lot of the points that they have set to achieve. Canada is another example. This is in Edmonton. And you can see the reduction in crashes and fatalities compared to, if you look at this, compared to 2015, they have half the fatalities, so 50% reduction. Similar thing in Norway. You can see the reduction and where they're projecting where to achieve. One of the main countries that is pushing towards Vision Zero and safe system is Australia. They have a lot of initiatives. A lot of cities have adopted this, and they've changed the design of the system. If you can see here, for example, the road design, how it is initially when you're designing for cars, when you consider cars, and when you consider the vulnerable road users for pedestrians and walking and cycling. And you can see how they have changed their road network to accommodate for more vulnerable road users. These are examples of the work that they have done. And they have also had their targets. You can see they have 50% reduction by 2030 and serious injuries by 2030. So these are the interim targets that they're trying to achieve.
And all of this, the tool to achieve this comes from safe system. And the safe system is that, the main principle of safe system is that people, human beings make mistakes. And they should not die because of that mistake. That is the key thing. So our system, the road system, so this, the roads, the vehicles, the whole system should be in a way that if somebody makes a mistake, it doesn't result in a death. So that's the main thing. And as I said, this is a shared responsibility that has to work with all. The key principles of safe system is in this diagram. You see, you have safe vehicles. So vehicles have to be safe. Safe road use. This is the road users. Safe speeds. Safe roads and roadsides. That comes with the engineering. And so that's the kind of, and post-crash care. That is emergency response. So if a crash happens, how quickly ambulance can get to a crash site and help the injured person. So the whole system needs to work together. So that's a safe system that will feed into Vision Zero. Again, these are the key principle on how this can be achieved. Yeah. As I said, so these are the key pillars of the road safety. We have, as engineers, maybe some parts of this can be done. As police officers, other parts they can take care of. So these are the key, but all of us need to work together to achieve this target. I'll just explain some of the key elements of this safe system in terms of those are the key pillars. So one of them is the safe roads and roadsides. It is really, really important that our road system would be safe and accommodating for vulnerable road users and all road users. So we should consider all of them. So we have safe crossings, and we can have long-term targets and short-term targets, but all of this should fit in with the achieving the roads which are safer. Roads should be seen. A road is not just a function for driving from A to B. A road is a place, a place that children can play, people can go to work. So this is the diagram. We have different functions of the road. Some of the roads, like internal city highways, those are connectivity, but the local roads are places, they're living places, and we should treat them like that. So we should consider all of the hierarchy. And the roads have to be forgiving. And this is a key thing, that if I make a mistake as a driver, I should not die. And that's the forgiving. If you can see here, these pillars, they've provided some protection for this. So if a driver makes a mistake and comes off the road, he doesn't hit the pillar, and so he's contained within the road environment. And the risk of the crash or injury is reduced. Another key thing is safe speed. There is a direct correlation between speed and severity of crashes. So if we have an accident on a higher speed, obviously the outcome would be more severe than a lower speed. The critical point is around 50. You can see if you look at for pedestrian is about 30, and for overall it's about 50. So 50 speed kilometer an hour is where, if you have an accident, you will change, the probability of death increases significantly. And for pedestrian is 30. So this has to be considered in our designs, that within where we have significant number of pedestrians, then we try to keep the speeds around this area and to minimize the risk of fatalities and serious injuries. But at certain points, like once you get to 80 or 90, the probability is almost 95% of fatality if you have a crash at that speed. Safe vehicles, again, this comes from the higher authorities, what kind of cars are imported and what kind of safety features they have. I mean, like if you look at this one, the airbags, they have got maybe 6, 7 airbags. Different vehicles have got different safety features. So these are the key things that the car manufacturers are contributing towards the safe system.
Again, there could be policies in the strategy on making sure that the cars within our system are safe, are as safe as possible. So when an accident happens, there's no, or the risk of the fatalities are. But one of the key parts of this is safe road user. If you have a good road, if you have a good car, seat belt, airbag, everything, but the driver doesn't use those features, if he doesn't put his seat belt, then the whole thing will, or if he drives at a higher speed, then the whole thing falls apart. So this is one of the key components. 90% of crashes have got some element of a driver error. So a human error is contributing to that. It's about 90%. So if we can take care of this element of a safe system, we have achieved quite a lot. And things like this can be done through education, through advertising, through different means. So how can we achieve this? How can Yerevan start, and where we can start to work towards Vision Zero? One of the key things that what I've mentioned is data. This is one of the key foundations of any decision making. So we can make if we have enough data, this is crash data, public transport, traffic, road, whole system, we can make a decision on where to invest and how to invest effectively to gain the highest return for our investment. And the other element is that we can monitor what is the outcome of our investment. If we have done a project somewhere, if we have it before and after data, we can say, okay, this project was effective or it was less effective and so on. The second key thing is having the right policies, standards and procedures. So we need to have good standards about everything, about road design, vehicles and so on. So that's one of the things. And the third one is expertise. If we have the data, we have standards, but we don't have the expertise to use that data, again, this will fall apart. So we need expertise. And that is something that we've been discussing. It is the best thing, the best way is to develop it at local level. So if you have local experts who ճանապարհային անվտանգության։ Եվ հետևաբար տվյալների օգտագործումն իրապես շատ կարևոր է, այսինքն տվյալները շատ բազմազան են, ճանապարհային ցանցի մասին տվյալներ կան, հա, այսինքն ինչ վիճակում է ճանապարհային ցանցը, քանի կիլոմետր ունեմ ասֆալտապատ ենթադրենք, որտեղ է ինչ արագությամբ երթևեկում, բախումների տվյալները, որտեղ են ՃՏՊ-ները տեղի ունենում, ինչպես են, ինչու են Հաղորդագրական տվյալներ, թույլտվություններ, այսինքն վարորդական իրավունքի տրամադրում, ինչ քննություն են հանձնել վարորդական իրավունք ստանալիս, ինչ են սովորեցրել, հա, այսինքն ապագա վարորդները ինչ գիտեն, եւ մեքենաների առումով նաեւ, ինչպես են մեքենաները լիցենզավորվում եւ այլն։ Այսինքն վարել թույլատրվում է, մեքենայի հոմանանիշ է տրվում, իսկ այստեղ արդեն տեսակներն են ՉՏՊ-ների եւ վայրերը, մեծ մասամբ խաչմերուկներն են իհարկե, շատ հստակ քարտեզի վրա ներկայացվում է, թե որ հատվածներում են ավելի շատ ՃՏՊ-ներ եւ որոշում կայացնողները համապատասխան որոշումներ են կայացնում եւ հետեւաբար տվյալները չափազանց կարևոր են։ Հիմա ինչպես կարող ենք Երևանում այս տեսլականն իրականացնել եւ որտեղից սկսենք։ Նախ առաջարկում ենք ինչ-որ ելակետ ունենալ, ինչ-որ համեմատության եզր։ Նախ գնահատենք, հասկանանք որտեղ են գտնվում, ինչ տվյալներ են հավաքագրվում, ինչ ստանդարտներ են օգտագործում եւ այլն, հասկանանք որտեղ են գտնվում եւ դրա հիման վրա կառուցենք ճանապարհային անվտանգության ռազմավարություն, ապագային միտված քայլերով, հասկանանք ինչ պետք է անենք, գնահատենք, պատկերացնենք, թե ինչ կարժենա այդ նպատակին հասնելը, ենթադրենք 20 կամ 30 տարի հետո, հա, այսպեսին պետք է լինի տեսլականը։ Հենց այդ պատճառով էլ մենք գտնվում ենք այստեղ, պատրաստ ենք օգնելու, տեխնիկական գիտելիք ունենք, կարող ենք այդ նույն
տեսլականին հասնելու ճանապարհները գծել ձեզ հետ միասին հասկանալ, որ գործողություններն են առաջնահերթ եւ ում հետ է պետք է համագործակցել։ That's the presentation from my side. Ելույթս այսքանն էր։ Thank you very much. Շնորհակալություն ուշադրության If you have համար any եւ questions, եթե հարցեր I'm ունեք, happy to take them. համեցեք, խնդրեմ։ Եթե հարցեր ունեք, ապա պարոն Քազեմին սիրով If you կպատասխանի have ձեզ questions, Mr. կապված Kazemi Vision will Zero-ի հետ։ answer those questions related to vision. Ունեք հարցեր։ Պաստորեն ամեն ինչ շատ པարզ է։ Շնորհակալություն ձեզ, պարոն Քազեմի։ Եթե ավելացնելու բան ունեք, do you have anything to add? No, thank you very much. Okay. And I'm very lucky. Nobody's asking question, but anyway, I think that's fine. Yeah. Thank you. Thank you. Thank you. Thank you. Thank you. Շնորհակալություն հետաքրքիր ներկայացման համար, մենք արդեն բավականաչափ գիտենք այդ մասին եւ ապահով անվտանգ Երևան ունենալու հայեցակարգի եւ արժեքի մեջ ներառված Vision Zero ծրագիրը իր արդյունքը կտա արդեն սեպտեմբերի 18-ից հետո, երբ սկսենք աշխատել հենց այս հայեցակարգի վրա։ Ինչպես իմ խոսքի սկզբում նշեցի, մենք նաեւ այլ գործընկերներ ունենք, որոնց հետ աշխատելու ենք եւ աշխատել ենք արդեն իսկ եւ այսօր մեզ հետ հեռավար կարողացավ հեռավար ձևով մեզ հետ կապ հաստատել նաև Շվեդիայից փորձագետ, ինչպես նշեցի իմ խոսքում, եւ Տիկին Թանդիլյանը նույնպես, որ Շվեդիան լավագույն փորձ ունի աշխարհում արդեն տասնյակ տարիներ, որտեղ մահացությունների թիվը հասել է 0-ի։ Եվ ոչ միայն մահացությունների, Vision Zero-ն նաև այսպիսի հետաքրքիր ինքահայեցակարգ ունի ոչ միայն զրոյացնելու մահացությունների թիվը, այլ առհասարակ բնության մեջ, մեր կյանքի միջավայրում զրոյացնելու այն վտանգները, որոնք մենք հանդիպում ենք, նույնիսկ աշխատանքային վայրում, եւ Շվեդիան լավագույն փորձն ունի աշխարհում դա իրականացնելու, նաեւ կրթելու տարբեր երկրների ներկայացուցիչներին, փորձագետներին, որպեսզի կարողանան ներդնել այս հայեցակարգը նաեւ իրենց երկրներում։ Եվ մեզ հետ է այսօր նաև Vision Zero ակադեմիայի փորձագետ, մեր լավ գործընկերը Kenneth Svensson-ը, որին ուզում եմ նաև արդեն խոսքս փոխանցել։ Do you hear us, Mr. Svensson? Can you hear us? Okay. Մինչև մեր գործընկերը մեզ միանա, ես կառաջարկեմ այս մասին նաև դուք կարդաք եւ տեսնեք, ինչպես գիտենք, ապրելու Երևան մեր կայքում, որտեղ հստակ նշված է անվտանգ ապահով Երևան ունենալու ծրագրի մեջ Vision Zero հայեցակարգը, որը ներդնելու ենք Երևանում եւ հուսամ նաև մյուս համայնքներում էլ, տարբեր համայնքներում, որովհետեւ ինչպես Տիկին Թանդիլյանը նշեց, ինձ համար նորություններ. Do you hear us? Yes, I can hear you. Great. Can you hear me? Thank you very much. So I will try to share my screen here. So, can you see my screen? Եվ այսպես կարծում եք էկրանս տեսնում եք արդեն։ I hope so. Հուսով եմ տեսնում եք։ So I will start my presentation. Լավ, ելույթս հիմա կսկսեմ։ My name is Kenneth Svensson, and I work at the Swedish Transport Administration. And I'm very happy that I could be invited to this event. And I will give you Ես ձեզ այժմ հակիրճ կներկայացնեմ Շվեդիայում իրականացված տեսլական 0 մեթոդաբանությունը կամ Vision Zero մեթոդաբանությունը նախ եւ առաջ մի սցենար ձեզ հիմա ներկայացնեմ, մի իրավիճակ պատկերացրեք, երկու մեքենա ճանապարհին այս դիրքով ընթանում են եւ կարմիր մեքենայի
վարորդը կարծում է, որ կապույտ մեքենայի վարորդը շատ դանդաղ է երթևեկում եւ որոշում է վազանց կատարել, ահա, այսպես։ Եվ այն պահին, երբ մեքենաները հայտնվում են իրար կողքին, կապույտ մեքենայի արագությունը 50 կմ է, իսկ կարմիրինը 60 կմ/ժ։ Իսկ հետո ինչ-որ խոչընդոտ է հայտնվում ճանապարհին եւ վարորդները պետք է մեքենաները կանգնեցնեն, հնարավոր ինչա արագ արգելակեն եւ հիմա հարց ունեմ ձեզ։ Որ արագությամբ պետք է երթևեկեր ինչ արագություն կունենա կարմիր մեքենան այն պահին, երբ կապույտը ամբողջությամբ կանգ կառնի։ Մի քանի րոպե խնդրում եմ մտածեք։ Դե խոսքը ֆիզիկայի մասին է, ցանկացած շարժվող օբյեկտ կինետիկ էներգիա ունի, հաշվարկվում է համապատասխանաբար զանգված արագություն, այսինքն զանգվածը բազմապատկում ենք արագությամբ եւ հանում քառակուսի բաժանում 2-ի, այսինքն եթե արագությունը կրկնապատկում ես, ներգրաված էներգիան չի կրկնապատկվում, այլ քառապատկվում է։ Եվ իհարկե սա հսկայական ազդեցություն ունի արգելակման ճանապարհի եւ իհարկե բախման հավանականության վրա։ Եթե հանկարծ ինչ-որ լուրջ բան է տեղի ունեցել, միշտ այս ամենը հաշվարկվում է։ Ես կցանկանայի այս սայկը ձեզ ցույց տալ, այստեղ ցուցադրված է արգելակման ճանապարհը եւ արագությունը մեքենաների բախման պահին, հա, պատկերացրեք 1 վայրկյան տևում է մինչեւ վարորդը որոշում է արգելակել եւ 4 ասֆալտի վրա ինչ որ ճանապարհ է անցնում։ Ենթադրենք 50 կմ/ժ արագությամբ էր երթևեկում մեքենան։ Ահա։ Այս առանցքին այն պահին մեքենայի արագությունն է, երբ խոչընդոտ է հայտնվում եւ վարորդը սկսում է արգելակել, համապատասխանաբար պատկերացրեք այն մեքենան, որը երթևեկում էր 50 կմ/ժ արագությամբ։ Նախ մարդը ռեակցիա է տալիս, հա, հետո սկսում է արգելակել, այդ պահին դեռ արգելակում չկա, տեսեք առաջին վայրկյանի ընթացքում, եւ հետո 27 մետր ճանապարհ է անցնում 50 կմ/ժ արագությամբ երթևեկելիս, որպեսզի ամբողջությամբ մեքենան կանգ առնի։ Եվ համապատասխանաբար կարող եք տեսնել արագությունները։ Եթե առաջին վայրկյանը եւ համապատասխանաբար այդ ժամանակն է երկարում, տեսեք, ինչքան ավելի բարձր է արագությունը, այնքան ավելի երկար է ժամանակը։ Եվ ինչով այն պահը, երբ մարդը ոտքը դնում է արգելակիչի վրա, եւ տեսեք, համապատասխանաբար մյուս մեքենայի արագությունը ընդամենը 40 կմ/ժ էր լինելու։ Այսինքն այս տարբերությունը ոչ թե 10 կիլոմետր լինելու, այսինքն եթե մեկը 40 էր, մյուսը 50, արգելակելիս եւ ամբողջությամբ կանգ առնելիս մյուսի արագությունը ոչ թե 10 կիլոմետր լինելու, այլ 40, որտեղ նա 60-ի տակ էր գնում։ Եվ երբ այս սլայդը ցույց եմ տալիս, միշտ հիշեցնում եմ 30 կմ/ժ արագության մասին։ Պատկերացրեք, երթևեկում եք 30 կմ/ժ արագությամբ եւ հանկարծ մի երեխա է վազում ճանապարհին։ Հայտնվում մեքենայի առջև 12 մետր հեռավորության վրա, ինչ տեղի կունենա։ Նախ արձագանքման ժամանակն է, ռեակցիայի ժամանակն է, այստեղ արագությունը չի ընկնում դեռ մեքենայի, հետո մեքենան սկսում է արգելակել եւ 12 մետր անց կանգ է առնում 30 կմ/ժ արագության դեպքում 12 մետր եւ դա ենթադրաբար նշանակում է, որ երեխան մնաց առանց վնասվածքների։ Եթե 50 կմ/ժ երթևեկեիք, տեսեք, թե ինչ տեղի կունենար։ Ահա այստեղից նոր արգելակումը սկսվում է, դա նշանակում է, որ երեխային հաստատ գցեիք մեքենայի տակ, նույնիսկ մեքենան չել սկսել արգելակել, երեխան արդեն մեքենայի տակ կհայտնվեր։ Եվ սա շատ դժվար է հասկանալ։ Այսինքն արագությունը երբեմն կարող է շատ վտանգավոր լինել։
շատ դժվար է պարզ լեզվով այդ ամենը բացատրել մարդուն։ Մարդը չի զգում դա։ Այդ զգացումը չկա, երբ նա արագ է վարում, չի մտածում, թե ինչ կարող է տեղի ունենալ, ցավոք սրտի։ Եվ մարդը բարձրությունը կարող է զգալ, բարձրությունը զգում է, արագությունը ոչ։ Շատերը շատ հարգում են, այսպես ասած, բարձրությունները, շտապ վախենում են բարձր տարածքներից, քան արագ վարելուց, հա, եթե կանգնած եք շենքի տանիքին, ենթադրենք ինչ-որ մի հատվածում, որտեղ, չգիտեմ, ինչ-որ պաշտպանիչ միջոցներ չկան, չեք մոտենա եզրին պարզապես, որտեղ գիտեք, որ եթե ընկնեք, կմեռնեք։ Սովորական ինչ-որ շենքից ենթադրենք ընկնելիս 90 կմ/ժ արագությամբ կարող եք հարվածել գետնին, բայց չգիտեմ ինչի 90 կմ/ժ արագությամբ վարում են մեքենան առանց անվտանգության գոտու կամ շատ ավելի բարձր արագություններով, որտեղ արագությունը ցավոք սրտի այդ կերպ նույն սրությամբ չենք զգում, ինչպես բարձրությունը օրինակ։ Հասկանում ենք վտանգը, հա, եթե մարդը կարողանար արագությունը եւ բարձրությունը համեմատել միմյանց, ապա կհասկանար նաեւ, որ արագ վարել չի կարելի։ Ես շատ հաճախ այս սայքլն եմ ցույց տալիս լսարաններին։ Հուսեյն Բոլտն է դեռ աշխարհի ամենաարագ մարդը, համաշխարհային ռեկորդ է 100 մետրին 9:58-ում, եթե հաշվարկենք 38 կմ/ժ արագությամբ է վազում Ուսեյն Բոլտը եւ երբեմն նույնիսկ 40 կմ/ժ արագությամբ է վազել։ Հիմա ինչ տեղի կունենար Ուսեյն Բոլտի հետ, եթե այդ եզրագիծը անցնելու փոխարեն բախվեր, ասենք, քարե պատի։ Վնասվեր, չէ՞։ Ինչ-որ վնասվածքներ հաստատ կլինեին դեմքին վստահաբար, չգիտեմ, միգուցե ուշաթափվեր, ինչ-որ կոտրվածքներ լինեին եւ այլն եւ այլն, բայց հավանաբար կփրկվեր, չէր մեռնի, որովհետեւ երիտասարդ էր, առողջ։ Բայց սա շատ հստակ ցուցադրում է էներգիայի ու ազդեցության մակարդակը, որը մարդը կարող է տանել, որին մարդը կարող է դիմանալ։ Մենք կարող ենք տանել այդ էներգիան ու ազդեցությունը, որ մենք ինքներս ենք արտադրում մեր մարմնով, բայց եթե մենք այդ սահմանագիծը հատենք, անցնենք առաջ, ապա լրացուցիչ պաշտպանություն է պետք անվտանգ մնալու համար, եթե ինչ-որ բան տեղի ունենա։ Ենթադրենք, մեքենա ենք վարում, այդ գոտին պետք է գցենք, չէ, եթե մոտոցիկլետ ենք վարում, այդ սաղավարտը եւ այլն, որովհետեւ մենք մեր մարմինները այդպես կառուցված չեն, որ այդքան էներգիա կարողանան մարել։ Հետո ինչ-որ պաշտպանություն է մեզ պետք։ Եվ այսօր նաև շատ լավ գիտենք այդ սահմանագիծը որտեղ է, փրկվելու, այսպես ասած, սահմանագիծը, երբ գնում գնահատում են ՃՏՊ-ները, այս սայքին կարող եք տեսնել մեռնելու հավանականությունները տարբեր արագություններով բախված մեքենաներում գտնվող մարդկանց համար համապատասխանաբար։ Եվ հետևաբար, եթե հետիոտն եք ենթադրենք եւ ձեզ մեքենա է հարվածել, ընդհանրենք 30 կմ/ժ արագությամբ, ապա նման բախումների մեծ մասում մարդիկ կփրկվեն։ Հավանաբար 10-ից 1-ը կարող է մեռնել, եթե ընդհանրենք ծերը, կոտրվածքների պատճառով եւ այլն, բայց մարդկանց մեծ մասը 30 կմ/ժ-ի դեպքում կփրկվեն։ Բայց եթե մեքենան հարվածի հետիոտնին ընդհանրենք 50 կամ 60 կմ/ժ արագությամբ, ապա հավանականությունը, որ դա մահացու ելքով կլինի, շատ բարձր է, շատ ավելի բարձր է, որովհետեւ մենք ուղղակի չենք կարող մարսել դա, ուղղակի ի վիճակի չէ մեր օրգանիզմը, կամ ենթադրենք բախվել են մեքենաները դեմ առ դեմ 70 կմ/ժ արագությամբ եւ ենթադրենք ժամանակակից մեքենաներ են անվտանգության բարձիկներով եւ այլն, նույնիսկ 70 կմ արագության դեպքում ճակատային բախման դեպքում մարդիկ կարող են փրկվել, որովհետեւ մեքենայում կան բոլոր անհրաժեշտ միջոցները պաշտպանությունն ապահովում, այդ ամրագոտիները գցած են եւ այլն։ Բայց եթե բախման արագությունը 90 կմ կամ 100 կմ/ժ է, ապա կապ չունի։
կարող ես նույնիսկ աշխարհում ամենաանվտանգ մեքենայի մեջ նստած լինել, մեքենան ի վիճակի չէ այդքան էներգիա հանդուրժել ուղղակի եւ այդ բախումը ամեն դեպքում մահացու երկով է լինելու։ Եվ իհարկե մենք էլ որպես նախագծողներ եւ արագության սահմանողներ, առավելագույն արագությունների սահմանողներ այդ ամենը հաշվի ենք առնում եւ մեր ճանապարհներին ինչ որ արագության սահմանափակումներ ենք կիրառում։ Երբ մայրուղիներ են, ենթադրենք 80 կմ/ժ առավելագույն արագություն ենք սահմանում։ Դրա մասին խոսենք ավելի ուշ։ Կոնկրետ այս սայքին ներկայացված է այսպես կոչված Vision Zero նախագծային արագությունը ժամանակակից մեքենաների համար։ Եվ այս սայքը իդեպ Շվեդիայի տրանսպորտի նախարարությունը չի արտադրել։ Volvo-ն է արտադրել։ Եվ Volvo-ն ասում է, որ ի վիճակի է պաշտպանել մարդկանց մեքենաների մեջ, եթե արագությունը 80 կմ/ժ չի գերազանցում ժամանակակից մեքենայով անվտանգության բոլոր միջոցներով։ Բայց դա նաև նշանակում է, որ այդ մեքենան չէ պետք է հագեցած լինի ասենք նաև ինքնաշխատ արգելակներով։ Իսկ մեքենան ինքը պետք է հասկանա, որ խոչընդոտ կա եւ սկսի ավելի շուտ արգելակել, քան մարդն էր տեսել։ Ենթադրենք, այդ դեպքում միայն Volvo-ն ասում է, որ հնարավոր է փրկվեն։ Եվ միգուցե այդ դեպքում արդեն, երբ մարդը սկսի արգելակել, մեքենան արդեն 70 կմ/ժ արագությամբ կերթևեկի։ Եվ նայենք հետևի օրինակը նաև։ Ասում են, եթե ենթադրենք մարդուն խփել է 40 կմ/ժ արագությամբ, նույնիսկ այդ դեպքում հնարավոր է, որ մարդը փրկվի, որովհետև կրկին մեքենայում կար համապատասխան սարքը, որը տեսել էր հետիոտնին եւ արդեն ավելի շուտ սկսել էր արգելակել մինչեւ այն պահը, երբ մարդը սկսում է արգելակել։ Հետևաբար այն պահին, երբ մարդուն կհարվածի, այդ 40-ը դառած կլինի արդեն ենթադրենք 25 կամ 30 եւ միգուցե հնարավորություն կլինի, որ մարդը փրկվի։ Եվ կրկին, շատ կարևոր է, որ մեքենա արտադրողները հասկանան այս ամենը եւ շատ լավ որ նրանք են այս սլայդը ստեղծել եւ պատասխանատվություն են կրում նաեւ այդ ամենի համար եւ մենք էլ այս ամենը հաշվի ենք առնելու իհարկե երբ մեր արագությունների սահմանափակումները որոշենք։ Հիմա ինչ է Vision Zero կոչվածը, ինչի մասին է խոսքը, սա էթիկական ելակետ է, մոտեցում, դիրքորոշում, հա, որ ճանապարհային երթևեկության պատճառով մահերը անհրաժեշտ է նվազեցնել եւ վնասվածքները, բայց չմոռանանք նաեւ որ մարդիկ սխալական են միշտ եւ ես բազապես փորձում եմ ասել, որ բռնության մակարդակը, որ մարդը կարող է տանել, այսինքն ֆիզիկական վնասվածքների մասին է խոսքը, պետք է հաշվի առնվի ճանապարհատրանսպորտային համակարգերի նախագծման ընթացքում եւ չմոռանանք նաեւ որ այստեղ համատեղ պատասխանատվության հարց կա։ Մենք շատ հաճախ ասում ենք նախագծողներ, համակարգը պետք է նախագծվի, ենթադրենք ճանապարհատրանսպորտային ինչ-որ պետական մարմին պետք է լինի, ով այդ ամենը պետք է հաշվի առնի, նաև պետք է մեքենա արտադրողներ լինեն, որ պետք է հաշվի առնեն, ոստիկանությունը պետք է դա հաշվի առնի եւ այլն։ Այդ համակարգ նախագծողները պատասխանատու են նախագծման, շահագործման, օգտագործման համար ճանապարհատրանսպորտային համակարգի եւ հետեւաբար պատասխանատու են անվտանգության մակարդակի համար ամբողջ համակարգում։ Բայց իհարկե ճանապարհից օգտվողներն էլ են պատասխանատու են կանոններին հետևելու համար, արագությունները պահելու համար, որոնք նախագծված են եղել։ Բայց կա եւս մեկ կարևոր կետ։ Եթե ճանապարհ օգտագործողները չեն ցանկանում հետևել կանոններին, որտեղ գիտելիք չունեն, համաձայն չեն, ի վիճակի չեն, ապա նախագծողները պետք է անհրաժեշտ քայլեր ձեռնարկեն, որպեսզի միևնույն է այդ մարդիկ, ովքեր մերժում են կանոններին հետևել, փրկվեն, չմեռնեն, եւ դա նշանակում է, որ վերադառնում ենք նախագծողներին, իսկ ի վերջո ամեն ինչի համար նախագծողն է պատասխանատու։ Ես
փորձեմ այդ ամենը նկարագրել։ Ասենք ճանապարհատրանսպորտային կառույցը, նախարարությունը որոշել է նոր ճանապարհ կառուցել եւ բացել հետո հանրային օգտագործման համար եւ սահմանափակումը 70 կմ/ժ։ Ենթադրենք, այն պահին, երբ բացում են այդ նոր ճանապարհը, տեսնում են մարդիկ շատ արագ են վարում մեքենաները, նոր ճանապարհ է, շատ արագ են գնում եւ բազմաթիվ ՃՏՊ-ներ են, բախումներ եւ այլն, մարդիկ վիրավորվում են, մեռնում։ Հիմա այդ նախագծողը կամ նախարարությունը ինչ անի, ասի թե մենք ինչ որ պետք է անեինք, արել ենք, վերջ։ Մնացածը դուք պետք է անեք, հետևեք կանոններին եւ ամեն ինչ լավ կլինի։ Դա մի մոտեցում է։ Բայց Vision Zero-ի համաձայն, երբ այդ պատասխանատվությունը վերադառնում է նախագծողին, բարձր է դառնում, որ վերջինս է պատասխանատու լրացուցիչ գործողությունների համար, ասենք կարող են զանգարել ոստիկանությանը, ասեն, գիտեք ինչ, մի քիչ այս ճանապարհի վրա ենթադրենք ավելի շատ մեքենաներ ուղարկեք, թող վարեն, թող ոստիկանները ներկա լինեն, որպեսզի ավելի դանդաղ մեքենաները վարեն մարդիկ։ Օրինակ, ես ցանկանայի այժմ մի քիչ ավելի մանրամասնորեն նկարագրել այդ սահմանափակումների կարևորությունը եւ ճանապարհների նախագծման կարևորությունը, վերադառնալով տեսլական զրոյին։ Կոնկրետ այս ճանապարհային հատվածում մահացու ելքով ՃՏՊ էր եղել մի քանի տարի առաջ, բախվում են ճակատ մեքենաները, արագությունը 90 կմ, սահմանափակումը 90 կմ/ժ, մեքենաները ժամանակակից, նոր արտադրության, 5 աստղանի, ինչպես եվրո պատասխանատու մարմինն է դասակարգել այդ մեքենաները, բայց երկու վարորդներ մեռնում են այդ բախման հետևանքով։ Հիմա ինչն է խնդիրը։ Ինչու։ Նախ եւ առաջ դե վարորդները 90 կմ/ժ արագությամբ են բախվել իդեպ։ Մեքենաները ժամանակակից են, անվտանգության բոլոր միջոցները կան եւ այլն։ Այսինքն վարորդները չեն խախտել որևէ բան։ Բայց 90 կմ/ժ շատ ավելի բարձր է, քան Vision Zero նախատեսված է եւ բախումը նման արագության տակ ուղղակի փրկվելու հնարավորություն չի տալիս, նույնիսկ եթե նստած եք ամենաանվտանգ մեքենայում։ Եվ հետեւաբար, ինչ կարելի է անել իրավիճակը բարելավելու համար։ Նվազեցնում ենք արագությունը, սահմանափակումը եւ ավելացնում հսկողությունը։ Չգիտեմ, կարող են տեսախցիկներ տեղադրվել, ենթադրենք, արագության նոր սահմանափակում լինի, ասենք 80 կմ/ժ, կամ ճանապարհը կարելի է վերակառուցել 2+1 տարբերակով, ասենք, ենթադրենք մի ուղղությամբ 2 գիծ է, հակառակ ուղղությամբ 1 գիծ։ Դա էլ է իդեպ անվտանգություն ապահովում եւ կլինի նույն ճանապարհը սկզբունքորեն, բայց այդ միջանկյալ խոչընդոտի հետևանքով այդ բախումը տեղի չէր ունենա։ Եվ միգուցե նույնիսկ ավելի բարձր արագություններ կլինեին, ասենք 100 կմ/ժ։ Եվ շատ ավելի անվտանգ կլիներ, եթե այս կղզին ճանապարհի մեջտեղով լիներ, ինչպես ներկայացված է։ Վստահաբար 90 կմ/ժ արագության դեպքում այդ բախումը չէր լինի։ Մի ուրիշ օրինակ ձախակողմյան պատկերում սովորական խաչմերուկ է ճանապարհային ազդանշաններով, սովորաբար նորմալ ամեն ինչ աշխատում է, ենթադրենք այստեղ կարմիր լույս կա, վարորդը կարմիր լույսը չի նկատում, մտնում է խաչմերուկ, կողքից ուրիշ մեքենա է դուրս գալիս, կարող է շատ դաժան կողքանց վթար լինի։ Մինչդեռ աջ կողմի պատկերում նույն տեղում շրջապտույտ խաչմերուկ է կառուցված, շատ ավելի անվտանգ, որովհետև այդ օրինակ կողքանց հարվածը բացառվում է, ուրիշ անկյան տակ կլինի անգամ եթե լինի հարվածը եւ նվազ վտանգավոր, այսինքն այդ օրինակ ծանր հետևանքներ չունենա, այսպիսի վերակառուցման միջոցով
վտանգը նվազում է։ Երկու նկարների միջև տարբերությունն այն է, որ վթարների քանակը չի պակասի։ Նույնիսկ կարող է մի քիչ ավելանա վտարների քանակը, եթե շրջավերական, բայց ծանրությունը կնվազի հետևանքների։ Նյութական վնասը, կյանքերի առողջության վնասը եւ ըստ Vision 0-ի սա նորմալ է։ Մենք պետք է ուշադրությունը սևեռենք ամենից ծանր վնասվածքների կամ մահացության նվազեցման վրա։ Ինչպես արդեն ասացի, Շվեդիայում մենք բազմաթիվ արագության խցիկներ ունեն, կյանք փրկող ենք մենք նրանք կոչում։ Եթե համեմատենք վիճակագրությունը վթարների կամերաներից առաջ եւ հետո մահացու ելքերով կամ ծանր վնասվածքներով դեպքերը այս ճանապարհի վրա 40%-ով նվազում են, որը նշանակալի է։ Ճանապարհին բան չես անում, ընդհանրապես տեսախցիկ ես դնում եւ իրականում օգտագործողները նվազեցնում են արագությունը, ապահովում են ճիշտ արագությունը եւ վթարի դեպքում վնասվածքները այդքան ծանր չեն լինում։ Քաղաքային տարածքներում սա իմ քաղաքն է, Գյոթեբորգը։ Այստեղ քաղաքապետարանը Պարիսպ է կառուցել, սա բազմազբաղ բանուկ խաչմերուկ է, խանութներ կան, բնակելի տարածք է, հետիոտները պետք է ճանապարհը հատեն, կան ավտոբուսներ, տրամվայներ, այստեղ ուրեմն ցանկապատ են դրել, որպեսզի հետիոտները չկարողանա փողոցը հատել, բացի դրա համար հատուկ նշահարված տեղից, որտեղ Պարիսպը բացվածք ունի։ Եվ այդտեղ նաև պարկած ոստիկան կա, որպեսզի արագությունը նվազի, որպեսզի ավելի անվտանգ դառնա անցումը հետիոտներին։ Սա լավ օրինակ է, թե ինչպես կարելի է աշխատել ըստ Vision 0-ի քաղաքում։ Սա էլ նույնպես համարյա իմ հենց լուսամուտի տակ է, փողոցը այստեղ խաղաղ ննջարանային թաղամաս է, զբոսայգի, այն կարմիր շենքն էլ իմ աղջկա դպրոցն է, որ ինքը ամեն օր գնում է եւ այստեղ քաղաքապետարանը նույնպես կառուցել է 150 մետրը մեկ այս պարկած ոստիկանները, որպեսզի նվազեցնեն արագությունը մեքենաները եւ ապահով լինի այստեղ քայլելը։ Սա մի տարածք է, որտեղ հանգիստ կարելի ակնկալել, որ մարդիկ, երեխաները, զբոսայգին, այսքան կարող են ամեն տեղ անցնել։ Սա չի նշանակում, որ այս փողոցը մյուս փողոցների համեմատ ավելի հակված է վթարների, պարզապես համակարգային մոտեցում է որդեգրված ննջարանային թաղերի հանդեպ Գյոթեբորգի քաղաքապետարանի կողմից։ Ամենտեղ ննջարանային թաղամասերում այս պարկած ոստիկանները կան էներգիան նվազեցնելու համար շարժվող ավտոմեքենաների։ Այսպիսի գործիքակազմից կարելի է օգտվել Vision 0-ի համապատասխանելու համար, սա այն վերջի պատկերն էր, ուստի շնորհակալություն ուշադրության համար, ձեզ էլ շնորհակալություն, պարոն Սվենսոն, շատ կարևոր ներածական էր Vision 0-ի մասին։ Կուզեի ձեզ մի հարց տալ, լսում եք մեզ։ Եթե հարց ունեք, տվեք։ Մենք հարցեր ունենք Mr. Svensson-ի Vision 0-ի հետ կապված։ We don't have any question from our auditory. Հարց չունենք լսարանից, այնպես որ կրկին շնորհակալություն։ Mr. Svensson-ին ասեցինք։ Thank Mr. Swenson for an interesting, important presentation. We have a good idea. In the wake of both speakers' keynotes, we already have a pretty good idea of Vision 0 and the concept that we will introduce soon in Yerevan. Thank you very much.
Ինչպես սկզբում նշեցի, մենք այսօր նաև հյուրընկալել ենք այստեղ միստր Քազեմին եւ հետաքրքիր, ոչ միայն հետաքրքիր, այլ յուրահատուկ այսպես մի արարողություն ունենք, մենք միասին պիտի հուշագիր ստորագրենք ապրելու երկիր կուսակցությունը եւ միստր Քազեմին առաջիկա եւ հետագա համագործակցության շրջանակներում Արդեն իսկ իմանալով ինչ է մեզ սպասում ապագայում, ունենալով զրո մահացությունների դեպք, դա հնարավոր է, ինչպես Տիկին Թանդիլյանը նշեց, այո, ունենալով կամք, կառավարման հմտություններ, աշխատելով բոլոր գերատեսչությունների հետ, ինչպես նշեցին մեր էքսպերտները եւ գործընկերները, մենք կարող ենք Երևանը դարձնել ապահով եւ անվտանգ քաղաք բոլորի համար, երեխաների, մեծահասակների, որտեղ կարող ենք քայլել առանց վախենալու, որ մեքենաները կարող են մեզ վրա երթի ենթարկել եւ ունենալով զրո մահացությունների թիվ։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ եւ հոյակապ այս արարողության համար հրավիրում եմ Տիկին Թանդիլյանին եւ միստր Կազեմիին, որպեսզի ստորագրեն բոլորիս կողմից շատ սպասված հուշագիրը։ Խնդրեմ։ Շնորհավորում եմ բոլորիս, սա իսկապես կարևոր է թե մեզ, թե քաղաքամար Երևանի, երևանցիների, առհասարակ Հայաստանի համար։ Եկեք բոլորով ծափահարենք ինքներս մեզ, որ արդեն իսկ ունենալու ենք այնպիսի ռազմավարություն, որը մեզ կպահի զրո մահացություն կունենանք մեր քաղաքամար Երևանում։ Շնորհակալություն բոլորիդ, մենք արդեն խոսքս ուզում եմ հղել պարոն Քազեմիին ամփոփիչ ելույթի համար։ Պարոն Քազեմի. I just want to thank you all. Thank you for inviting us and հրավիրելու համար, հյուրընկալության համար եւ տեսլականը bring a concept like this to Yerevan and hopefully save some lives in your city and the country. Thank you very much. Thank you. Thank you. Շնորհակալություն շատ միստր Կազեմի, իսկ այսօր ամփոփիչ խոսք ուզում եմ ձեզ փոխանցել ու շնորհավորել սրտանց։ Այո, ես նույնպես իմ մեծ գոհունակությունն եմ հայտնում եւ ձեր շնորհակալությունն եմ հայտնում պարոն Քազեմի, որ մեր հրավերը ընդունեցիք եւ այսքան պատկառելի ներկայացրեցիք, թե ինչ ենք անելու միասին եւ ինչ է մեզ սպասվում։ Մենք միասին կմշակենք ռազմավարությունը, հիմքերը կգցենք, Երևանը կլինի աշխարհի ամենաապահով քաղաքներից մեկը, որտեղ մարդիկ ճանապարհների միջոցով չեն պատժվի։ Շնորհակալ եմ շատ։ Thank you. Շնորհակալություն, շնորհավորում եմ բոլորիս այս հիանալի իրադարձության համար, թե ինչ ընկերներ, գործընկերներ, հարգելի երևանցիներ, այսքանով ավարտում ենք մեր միջոցառումը, սակայն ունենք նաև հյուրասիրություն, բոլորս կարող ենք իրար հետ արդեն շփվել հյուրասիրության շուրջ։ Դե ինչ, ձեզ հաջողություն կհանդիպենք մեր հաջորդ մեկանախագծի ներկայացման շրջանակներում, իհարկե շուտով։ Շնորհակալություն ներկա գտնվելու համար այստեղ բոլորիդ։ Thank you very much.